Այսօրվա խոսքը, որ ես վերնագրել եմ, որ պիտի ձեզ հետ կիսվեմ, կոչվում է այսպես փրկությունը պահելու միջոցը։ Փրկությունը պահելու միջոցը։ Իհարկե փրկություն ձեռք բերելը մարդու համար շատ թանկ ու կարևոր բան է։ Այս ավելի ճիշտ այսպես ասեմ, կարևոր բան է, որ ձրի է տրվում, բայց միաժամանակ դա շատ թանկ բան է։ Իրականության մեջ, որպեսզի Աստված մեզ փրկի, իր որդուն տվեց, մենք գիտենք դա ինչ է նշանակում, ամեն մարդ կարիք ունի փրկության, մենք գիտենք, որովհետև ծնված օրվանից նա մահվան իշխանության տակ է։ Մեր նախահայրը Ադամը մեղանչեց, մեղքը ճանապարհ բացեց, որ մահը մտնի մարդու մեջ, եւ մահ ունեցող մարդ նշանակում է կյանք չունեցող մարդ, որովհետև մահը եւ կյանքը հակապատկերներ են, որտեղ կա կյանք, այնտեղ մահ չկա, ուրեմն, որտեղ մահ կա, ուրեմն կյանք չկա։ Եվ մեզ պետք է, ամեն մարդ պետք է, որ այո, կյանք ստանա, որտեղ մենք ծնվում ենք հոգևորապես մեռած։ Իսկ մեռելների տեղը գերեզմանում է, իսկ կյանք ունեցողների տեղը երկինք, հավիտենական կյանք նկատի ունենք։ Բայց իհարկե ասի գերեզմանում տենց սիմվոլիկ ձև, այո, կա տեղ, որ կոչվում է հավիտենական տանջանքի տեղ, այդտեղ է։ Եվ սրա համար Աստված մեզ փրկություն պատրաստեց իր որդու Հիսուս Քրիստոսով։ Եվ ամենաառաջի քայլը, որ մենք կատարում ենք դեպի Աստված, հենց դա այդ քայլն է, այդ փրկությունը ստանալ, ձեռք բերել։ Եվ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ ամեն ով որ Հիսուս Քրիստոսին ընդունի, իրեն Տեր եւ իր փրկիչ, նա փրկություն է ձեռք բերում, կյանք է ձեռք բերում։ Նա ազատվում է մահվանից, դատապարտությունից եւ կյանքի մեջ է անցնում է Աստծո թագավորության մեջ։ Այո, եւ ժամանակ որ գա, նա չի դատապարտվելու, երբ որ դատ լինի, պատիժ լինի մարդու գործած մեղքերի հանցանքների համար։ Նա ազատվելու է եւ հավիտենական կյանք է ստանալու։ Սա փրկություն է։ Սուրբ Գիրքը ասում է, երբ որ դու սրտով հավատում ես, որ Աստված Քրիստոսին քեզ համար մահվան մատնեց եւ մեռելներից հարություն տվեց, եւ բերանով Հիսուսին դավանում ես Տեր, իմ փրկիչ, այսինքն ընդունում ես, դու փրկվում ես, որտեվ ամեն Տիրոջը կանչողը կփրկվի, այդպես է, փրկությունա ձեռք բերում։ Հաճախ նկատում ենք, հաճախ տեսնում ենք, որ մարդը այդ ունեցածի նկատմամբ անհոգ է գտնվում եւ ինչպես որ հեշտ ձեռք է բերում, շատ հեշտ էլ տանուլ է տալիս, կորցնում է, ձեռքից բաց է թողնում։ Սուրբ Գիրքն է նկարագրում շատ մարդկանց կյանք, որոնք թողեցին ուղակի հավատքը, թողեցին, ցենց ասած, իրենց այդ կյանքի ճանապարհը, որ իրենց կյանքի մեջ էր հաստատել եւ քայլում էին, եւ նորից մահվան ճանապարհների մեջ անցան։ Մենք ենք տեսնում այդպիսի օրինակներ անձամբ, մենք մեր առօրյայում, մեր կյանքում տեսնում ենք մարդիկ հավատում էին, մարդիկ սրտանց ընդունել էին, այնպես չէ որ ձև էին թափում, տեսել ենք, համոզվել ենք, անգամ պտուղները ցույց են տալիս իրենց կյանքից, որ իրոք նրանք Քրիստոսին ընդունել են եւ կյանքի մեջ են փոխադրվել, մահվանից կյանքի մեջ, բայց մեկ էլ տեսնում ես կորցրեցին, իր կյանքը ցույց է տալիս, որ արդեն նրանք փրկությունը կորցրել են, այսինքն տվել են, պարտվել են, թողել են կյանքի ճանապարհներ։ Իհարկե իրականության մեջ այսպես է, ժողովուրդ ջան, ձեռք բերելը մի բան է, պահելը մեկ այլ բան։ Ունես, պահիր։ Այսպես է։ Այնպես չի, որ այսպես ամբողջ ուժն ու զորությունը մերն է, որ մենք պիտի մեր ուժով զորությունով պահենք, չէ, քավլիցի։ Աստված իր կողմից խոստացել է մեզ, բազմաթիվ տեղեր կան Սուրբ Գիրքում, Աստված բառացի ասում է, որ ես պիտի քեզ ամեն չար բանից պահեմ, ամեն փորձանքից պահեմ, ամեն թշնամուց պահեմ, ամեն գայթակղություններից պահեմ, Տերը որոշել է մեզ պահի, բայց մենք ուշադրություն դարձեք, մենք անձ ենք, մենք փայտ չենք, կոպիտ ասած, որ ստեղից վերցվի, ստեղ դրվի ու վերջ։ Ինչ որ Աստված անում է մեր կյանքում, անում է մեզ հետ համաձայնեցված։ Համաձայն ես, հոժար ես, հավատում ես, կանեմ։ Մենք գիտենք, զորությունը Աստծուց է միշտ, նրա զորությունով պիտի մի բանի հասնես, բայց ընտրությունը, քայլը, այդ անելու քայլը դու ես անում, քո փոխարեն ոչ մեկ չի անի։
Այնպես չի, որ մենք մեր ձեռքերը կարող ենք ծալած նստել ու մեր փրկությունն էլ այտենց ոնց ստացել ենք, այտենց էլ կմնա։ Այնքան թշնամիներ ունենք, այնքան հակառակորդներ ունենք, Աստծուն թշնամի, մեծ թշնամի, որ նպատակ են դրել, որ այն ինչ որ դու ձեռք ես բերել, ձեռքիցդ խլեն, գողանան։ Հիշում եք Հովանու 10-րդ գլխի խոսքը, որ վկայություն է դրվում սատանայի գործողության մասին, ինչ ծրագրով է նա գործում։ Նրան անվանում է գող, եւ եթե գողը գալիս է, գողանում է առաջի քայլ, երկրորդ քայլ սպանում է, երրորդ քայլ կորուստ է ուղարկում, կորսնցնում է։ Նա ունի այդ գործողությունը ծավալում է։ Մենք պետք է ուժեղ լինենք, մենք պետք է զորավոր լինենք, մենք պետք է մեր ունեցածի համար պայքարենք, մենք պետք է մեր համար այն հիմքերն ու նախադրյալները ստեղծենք Աստծով, որ այդ դրա հիման վրա կարողանանք իրոք կանգնել այդ բոլոր չարիքների դեմ եւ չզիջել, այսպես կարելի ասել, ձեռքից չտալ։ Տեղ կա Սուրբ գրքում կուզեմ հիշեցնել Ղուկաս ավետարան 14-րդ գլուխ, մարդիկ էին, որ եկել էին Տիրոջ մոտ։ Շատ լավ, որ եկել եք ինձ մոտ, կարծես թե էս Տերը ասեց։ Այո, ես Տերը հենց կանչում էր, որ գան, Աստված կանչում է գան Քրիստոսին, բայց հետաքրքիր բան Տերը ներկայացրեց, որ գալա պետք եւ նաեւ մնալա պետք։ Գալա պետք եւ շարունակաբար հետևել է պետք։ Ոչ թե գալ եւ գնալ, ումն է պետք։ Եվ ես հիշեցնում եմ Ղուկաս 14-րդ գլխից 25-րդ խոսքը հիշեցնեմ, ասում է եւ շատ ժողովուրդներ գնում էին նրա հետ եւ դարձավ նրանց ասեց։ Ոնց եկել էին, գնում էին Տիրոջ հետ, ասում է հետ դարավ նրանց ասեց, դարձավ նրանց ասեց։ Շարունակությունը 26-ից։ Եթե մեկը ինձ մոտ գա եւ չատե իր հորը, մորը, կնոջը, որդիներին, եղբայրներին, քույրերին եւ իր անձն էլ նա չի կարող աշակերտը լինել։ Եվ էլի բաներ ասեց, իհարկե ես դրանց վրա կանգ կառնեմ, բայց վերջը, տեսեք, այդ ինչ որ պայմաններ դրեց, ասեց, ոնց որ ասած դուք պիտի ուշադիր լինեք, եկել եք ինձ մոտ շատ լավ, փառք Աստծուն։ Հիմա եթե այս բաների վրա ուշադրություն չդարձնեք եւ այս բաների վրա, ասենք ոնց որ չխորանաք, չհաստատվեք, դուք նորից հետ եք գնալու։ Այսինքն, թեկուզ ձեռք էլ բերեք, կկորցնեք, եթե սրանք ձեր կյանքում չիրականանան։ Բաներ, որ Տերը խոսում է, դրանց վրա կանգ առնեմ։ Հա, բայց վերջը ինչ է ասում, որ իրոք որ դա կորցնելը աղետ է, այսպես ասած, դժբախտություն եւ կործանում է մարդու համար, տեսեք մի օրինակով Տերը դա ներկայացրեց։ 39 համարի, նույն գլխի, արդեն նույն հատվածի 34-35 խոսքերում ասում է աղը լավ բան է, բայց եթե աղը անհամանա, ինչով պիտի համեղանա։ Ոչ հողի համար է պիտանի, ոչ աղբի համար, այլ դուրս կգցեն նրան, ով որ լսելու ականջ ունի թող լսի։ Այո, աղը շատ լավ բան է, իրոք լավ բան է, չէ, որտեվ համ տվող է։ Եվ եթե հանկարծ այդ իր համը կորցնի աղը, այնպես չի, որ մեկ ուրիշ տեղ կարաս նորից օգտակար ձևով օգտագործել, չէ, ասում եմ, ոչ մի բանի պիտանի չի, գցեն ոտի տակ, կգան ու կեթան դրա վրայով։ Սա խոսում է այն մարդու մասին, որ երբ որ Քրիստոսին եկել է, Քրիստոսին ընդունել է եւ ասենց ասած իր մեջ համ կա, Աստծո համը, Քրիստոսի համն է տալիս, Քրիստոսի հոտն է տալիս իր կյանքով, իր վարմունքով, իր գործերով։ Եվ հետո եթե հանկարծ անհամանա, այդ ամեն ինչը կորցնի, ոտի կոխան կդառնա։ Այդպես է։ Ուրեմն ես կուզեմ մի բանի մասին խոսել, որ ինչպես մենք պահենք մեր փրկությունը, հենց այս հատվածում հետաքրքիր բան ասեց Տերը, խոսեց մի բանի մասին աշակերտ լինելու, Քրիստոսին աշակերտ դառնալու մասին, որը կարևոր պայման է, որպեսզի մարդը կարողանա իր ունեցածը պահի, լմի բան էլ ավելանա ու աճի առաջ գնա։ Վերջնականապես իրոք նա ինչ որ ունի, դա հանկարծ չկորցնի։ Եվ այո, մեկ բան է ուշադրություն դարձրեք, Քրիստոս փրկություն ձեռք բերեց մարդը, մեկ ուրիշ կարգավիճակ է, իրավիճակ է, որ մարդը աշակերտ է Քրիստոսին։ Դրանք տարբեր բաներ են։ Իհարկե Քրիստոսի աշակերտ կարող է դառնալ Քրիստոսին ընդունած մարդը։
որ Քրիստոսին ընդունել է, նա կարող է որոշել եւ դառնալ Քրիստոսին աշակերտ։ Իհարկե, որ ասում ենք աշակերտ, հասկանում ենք, ուրեմն դպրոց կա, որտեղ պիտի ընդունվենք ու սովորենք։ Դա Քրիստոսի դպրոցն է։ Քրիստոսի կյանքի դպրոցը։ Եվ դրա մեջ մտնում է, այո, սովորել, կրթվել մեր ուսուցչից, Քրիստոսից։ Ընդ որում, ինչպես օրինակ ցանկացած կրթություն, դուք տեսնում եք, եթե որևէ կրթություն երկրավոր կա, դա անայս չի, որ սենց մի րոպեի, 5 րոպեի, այլ սիստեմատիկ, համակարգված, հարատև, երկարատև, համբերատար, չէ, ուսուցչի այդ միասնական մի գործողություն է։ Այդպես չի։ Այնպես էլ Քրիստոսին ընդունած մարդը պիտի իր համար սա հաստատ որոշի, որ ինքը պիտի հենց այսպես Քրիստոսից սովորի։ Միասնական կյանքով, իր կյանքի ամեն պահերի մեջ Քրիստոսը մեր հետ, Քրիստոսը մեր ուսուցիչ, Քրիստոսը մեզ առաջնորդ։ Այսպես։ Նա պիտի լինի Քրիստոսի աշակերտ, սովորի, կրթվի Քրիստոսից։ Իհարկե, ով է համարվում, ով կհամարվի, որտեղ մենք էս էլ պիտի, ոնց որ ասած, կոնկրետացնենք։ Լավ, ըստ Սուրբ Գրքի, ով կհամարվի, ինչպիսին պիտի լինենք մենք, որպեսզի դա համարվի, որ մենք իրոք Քրիստոսի աշակերտներն ենք, որտեղ մենք կարող ենք օրինակի համար մեզ համարեն Քրիստոսի աշակերտ, Հիսուս ասի դուք իմ աշակերտները չեք։ Տեղ կասեցին, Տեր, հիշում եք, Հիսուսը ներկայացեց, բաց դուռը կամ ասեց, Տեր, դու միթե դու մեզ չես ճանաչում, մենք հրապարակներում քեզանից ինչ արեցինք, սովորեցինք։ Կարծես թե ներկայացնում են, չէ՞ որ մենք քո աշակերտներն ենք։ Դու երբ որ խոսել ես, մենք ներկա ենք գտնվել այդ վայրում, սովորել ենք, լսել ենք, մեկ էլ Տերը ասեց, ինձանից հեռու գնացեք, ով անիրավություն, ամեն անիրավություն գործողներ, ես ձեզ չեմ ճանաչում։ Դրա համար մենք պիտի կոնկրետ տեսնենք, ինչ պայմանները բավարարողն է համարվում Քրիստոսի աշակերտ, եւ մենք հոժարվենք այդ պայմաններին, որտեղ հենց այս հատվածում Տերը այդ պայմանների մասին խոսեց, որ ով կարող է լինել ինձ աշակերտ, ով կարող է մնալ ինձ որպես աշակերտ, հարատև ամբողջ կյանքում ինձանից սովորող, ինձ ուսուցիչ, ասենց ասած, ինձ որպես ուսուցչի հեղինակություն տվող։ Բայց իհարկե, ինչու է, կուզեմ որպեսզի սրա վրա ուշադրություն դարձնենք նախ մինչև դա, ինչու է, որ սա աշակերտվելը իրոք կարևոր է մեր կյանքում։ Պատճառները որոնք են, կամ ինչպես է, որ սա հնարավորություն է ստեղծում, հիմքեր է ստեղծում մարդու համար, որ մարդը բան լինի, ասենք, մարդու համար անշրջելի լինի նրա փրկությունը։ Իրոք դառնա նա մի անձնավորություն, որի համար հետ դառնալ չի լինի, եթե ինքը իրոք այդ հարատևության մեջ լինի։ Վերջապես ամեն ուսուցիչ, եթե աշակերտում է, այսինքն աշակերտ է, բան նպատակ ունի ինչ որտեղ այսպես, իր ունեցածը փոխանցի եւ դարձնի աշակերտի սեփականությունը։ Երկրորդ Պետրոս 1:4-ը, հետո դրա հետ կապված 8-11-ը։ Տեսեք ինչ է ասում առաքյալը, 4-ում խոսում է, որ Աստված ամենամեծ պատվական խոստումներն է տվել մեզ, որ նրանցով հաղորդակից լինենք աստվածային բնությանը, աշխարհի մեջ ցանկություններից եղած ապականությունից հեռու փախչելով։ Ուրեմն ինչ է ներկայացված։ Ներկայացվում է, որ Աստված այնպիսի խոստումներ է տվել մեզ, որ դա հնարավորություն է տալիս աշխարհի միջի եղած ապականությունից կատարելապես հեռու փախչել, չխառնվել, չընկնել այդ ապականության մեջ։ Եվ շարունակության մեջ, որ կարդում ենք այդ ճանապարհը, տեսնում ենք, դա Աստծո գիտությունով է անպայման։ Աստծո ճշմարտության կյանքի գիտությունով է, կրթությունով է։ Ուրեմն կրթվում ենք, այդ խոսքի ոնց ասած ընդունածի համաձայն նաև շնորհք ենք ստանում, որպեսզի իրոք փախնենք այս աշխարհի ամեն կեղտոտությունից եւ դրանց մեջ չընկնենք, հաղթենք դրանց։ Եվ հենց շարունակությունը այդ նույն խոսքի, որ ցույց է տալիս այդ ճանապարհը, նաև էս է ասում 8-11-ում ասում է, որտեվ այս բաները ձեզանում մնալով եւ աճելով դատարկ եւ անպտուղ չեն անի ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գիտությունումը, տեսնում եք, Հիսուսի գիտությունումը, ճանաչեցիր, կրթվեցիր
իմացար դու կաճ ես եւ ասում է բայց նա որ այս բաները իրեն մոտ չունի կույր է եւ կարճաթես մոռացած լելով իր առաջին մեղքերից սրբվել է սրա համար եղբայր ավելի ջանք արեք որ ձեր կոչումը եւ ընտրությունը հաստատ անեք որովհետեւ սրանք անելով երբեք հանցանքի մեջ չենք ընկնի որովհետեւ այսպես առատությունով կտրվի ձեզ մտնել մեր Տեր Հիսուս Փրկիչ Հիսուս Քրիստոսի հավիտենական արքայությունը տեսեք այո ջանք արեք որպեսզի ձեր ընտրությունը եւ կոչումը հաստատ անեք եւ դա Քրիստոսի գիտությունով է կրթված լինելով Քրիստոսից աշակերտված լինելով Քրիստոսից առաքյալը Եբրայեցիների թղթում խոսում այդ տիրոջից սովորած լինող մարդու ասենց առավելությունը եւ չկրթված լինելու մարդու առավելությունը աշակերտ չեղածի առավելությունը հոգևոր է ընդունել է Քրիստոսին բայց աշակերտ չի ցույց է տալիս նրա տկարությունները պակասությունները բաց տեղերը խոցելի տեղերը ցույց է տալիս թե նա ինչ վտանգավոր ասենց ասած իրավիճակի մեջ է եթե հանկարծ չաշակերտվի կարող է շուտ ընկնել եւ կուզեմ կարդամ ես ձեզ համար օրինակ Եբրայեցիս 5-րդ գլխից 14-րդ խոսքը 12-ից կարդամ, ասում որովհետև ժամանակին նայելով պիտի վարդապետներ լինեիք, ոմանց համար ասում է դուք պետք է սովորեցնող լինեիք, արդեն Տիրոջ խոսքը, վարդապետներ լինեիք, կրկին կարոտ եք սովորել ինչ է Աստծո խոսքի առաջին նշանագրերը եւ կարոտողներ եղաք կաթի եւ ոչ թե հաստատ կերակուրի, որովհետև ամեն ով որ կաթնակեր է, անհմուտ է արդարության խոսքին, որովհետև տղա է, այսինքն երեխա է Բայց կատարյալների համար է հաստատ կերակուրը, որ նրանց գայարանները վարժվողությամբ կրթված են բարին եւ չարը զանազանելու։ Տեսնում եք, ասում է այն մարդը, որ կրթված է Աստծո խոսքով, Քրիստոսի աշակերտն է, այսպես կարելի ասել, նրա զգայարանները այդ կրթությամբ այս հմտությունն են ձեռք բերում, կարող են չարը եւ բարին զանազանել։ Երեխա չեն, վերևում ասեց ինչա, երեխա եք, դենց էր, հանդիմանում էր, դուք երեխա մնացիք ասում է, չեք կարում չարը բարուց զանազանել, էսի շատ վտանգավոր վիճակ է, ընես չի, որ մարդը ամեն ինչ որ օրինակի համար ինչ վնաս կրում է, ասենց ասած, հոժար կամքից է միշտ լինում, դա լինում է, այսինքն էլի հոժար կամքից է, բայց դա շատ դրամանակ հաճախ լինում է իր անմտությունից, անգիտությունից, իր չիմանալուց, ինքը թվում է, թե ինքը կարծում է, թե սա իրոք սենց է, սա բարի է, և ընտրում է այդ բարին, ուզում է, անում է այդ բարին, որպես բարու տեղ, բայց սխալվում է, չար է։ Ձեր երեխա եք մնացել, իսկ եթե դուք կրթվեք այդպես ասես, այս կրթված մարդիկ ասում է, հոգևոր կրթված մարդիկ, հոգևոր խոսքով, Աստվածաշնչով, Քրիստոսի դպրոց անցած մարդը, զարգացել է իր բանը, զգայարանը, այն զգայարանը, որ կարողություն է տալիս քննելու, ինքը քննելու մեխանիզմ, միջոց ունի, հոգևոր քննություն անելու կարողություն ունի, երեխա չի, խի երեխան շուտ խաֆում շատ ենք ասել, որտեվ քննություն անելու կարողությունը զարգացած չի, խի է մեծին դժվար խափելը, որտեվ նա ահագին գիտություն ունի, հասկացողություն ունի, ինքը դնում է, վերլուծում է, գցում է, բռնում է, որպեսզի տեսնի, իրոք դա իրականություն է, իրոք դա ճիշտ է, թե ոչ։ Եվ բնականաբար, այո, մարդը եթե չկրթվի այս, զգայարանները չզարգանա, կխափեն իրան։ Շատ շուտ կխափեն եւ այդ ճանապարհից կհանեն։ Սևը սպիտակի տեղ կներկայացնեն եւ իրան կթվա դա իրականություն, կթվա թե ինքը դեռ քայլում է Աստծո Քրիստոսի հետևից, դեռ Տիրոջ կամքը կատարում, բայց փաստորեն ուրիշ մեկին է հետեմ գուցե կամ ուրիշ խոսք է կատարում։ Մարդը կրթված չի։ Այս մարդը դեռ այն առաջին նշանագրերին է կարոտ, այսինքն սկզբնական բաները սովորեցնելը, ընդունել ես Քրիստոսին, հավատացել ես Փառք Աստծո, փրկություն ես ձեռք բերել, բայց դու այնքան բան ունես սովորելու եւ հավատացեք, եթե չսովորես, դու շատ լուրջ հոգևոր խոսքեր, մտքեր, վարդապետություններ, Քրիստոսի ճանապարհի մեջ լուրջ նուրբ բաներ չես հասկանալու։ Դա քո համար մեծ պակասություն է լինելու։ Դրանք բոլոր բաց դռներ են, որտեղից չարը կարա օգտվի եւ քեզ վնաս տա։ Այո, մեր հոգևոր առաջընթացի համար, որպեսզի մեր զգայարանները զարգացած լինեն, ընդունակ լինեն, ճիշտը սխալը զանազանել, մանավանդ այս չար աշխարհում, ժողովուրդ ջան։
Այս sense ասած ստով լցված աշխարհում, խաբեբաներով լցված աշխարհում, սուտ վարդապետներ, սուտ քարոզիչներ լիքն են հիմա։ Եթե մենք իրոք Քրիստոսի աշակերտը չլինենք, չկրթվենք Քրիստոսի ճշմարտություններով, դրանք բոլորը կարան մեզ խաբեն։ Այդպես է, մեր զգայանները պիտի վարժվեն, զորանան, աճեն, մենք լուրջ հոգևոր ընթացք բանը, առաջընթաց պիտի ունենանք այս հարցերում, որ ասում է ամեն բան քննեք, հիշում եք խոսքը, բարին ամուր բռնեք, քննելու հնարավորություն, կարողություն պիտի ունես, դա մենակ հոգև Քրիստոսին աշակերտող մարդն է, որ գիտի ճշմարտությունը, գիտի խոսքը, ունի դա, իրանն է, հավատաց է ընդունելը։ Եվ երբ որ մի ուրիշ բան է տեսնում, լսում, ինքը կարողանում է համեմատելով ճշմարտությանը դա հասկանալ, որ սխալ է ու մերժի, բայց եթե դու չունես, ինչ տան ճշմարտության տեղն ես ընդունելու։ Տեսանք, երկու կարևոր, ասենք ասած, շեշտադրում իրականացվեց։ Դու պիտի բարին չարը զանազանելու մեջ աճես, դա կրթվածությամբ է։ Երկրորդը ներկայացես, դու պիտի անցնես սովորական ասես կաթ կերակուրից ավելի ինչ կոշտ կերակուրներ, որպեսզի հոգևոր երեխա չմնաս։ Այդպես է, որպեսզի դու կարողանաս օրեցօր ավելի լուրջ բաներ գիտակցես, հասկանաս, մտածես։ Կրթությունը պատճառ է, որպեսզի մարդը աճելով Աստծո գլխավոր ծրագիր իրականանա իր կյանքում, աճելով նմանվի իր արարչին, իր Քրիստոսին։ Ուշադրություն դարձեք, Աստված Քրիստոս, նրան նմանվես, ճիշտ նրան նման կարողանաս մտածել և գործել, ամբողջությամբ նրան նման, ոչ թե մի 20%-ով, մի 100%-ով, Սուրբ Գիրքն է ասում դա, և դրա մեջ կարևոր դեր են կատարում Աստծո ծառաները գրված է, բայց դրա մեջ կա նաև վարդապետներ, ուսուցիչներ, որոնք հենց այդ գործը կատարում են։ Եվ ես կուզեմ հիշեցնեմ այդ հատվածը Եփեսացիս 4-րդ գլուխ 11-ից 13 խոսքերը, ասում է, եւ մի քանիսին տվավ առաքյալներ լինելու, մի քանիսին մարգարեներ, մի քանիսին ավետարանիչներ, մի քանիսին հովիվներ եւ վարդապետներ, սուրբերի կատարելության համար, պաշտոնի գործի համար, Քրիստոսի մարմնի շինության համար, մինչեւ որ ամենքս հասնենք հավատքի եւ Աստծո որդու ճանաչելու միությանը և կատարյալ մարդ լինենք Քրիստոսի կատարյալ հասակի չափով, որ այլևս երեխա չլինենք, երերված և տատանված վարդապետության ամեն քամուցը, մարդկանց խաբեբայությունով, որ մոլորեցնեն խաբեբայության խորամանկությունով, բայց ճշմարիտ լինենք սերի մեջ, աճենք նրանում ամեն բանով, որ է գլուխը Քրիստոսը։ Տեսանք այստեղ ներկայացած, որ այո, բաների, ասենք, այս պարգևների աշխատանքը պատճառ են դառնում, որ մենք կատարյալ մարդ լինենք, Քրիստոսի հասակի չափին կատարյալ մարդ լինենք, այսինքն Քրիստոս մարդուն տեսնում ենք, չէ, երկրի վրա, որպես մարդ, իհարկե նա նաև Աստված էր, բայց նաև մարդ որպես նա կատարյալ սուրբ, արդար, մաքուր, ճիշտ մտածող, ճիշտ տրամաբանող, ճիշտ դատեր անող, ճիշտ վերաբերմունքներ իրականացնող, ճիշտ քայլեր կատարող, ոչնչում չսխալվեց, չխաբվեց, չմոլորվեց, չգայթակղվեց, չէ, հազար ձևի քայլեր կատարեցին նրա դեմ, բայց նա ամեն ժամանակ, ամեն հարցերում հաղթական դուրս եկավ։ Նմանապես մենք էլ Քրիստոսին ընդունած մարդիկ, այո, Տերը որոշել է մեզ Հիսուսին նման դառնանք։ Պատկերացնում եք։ Եթե տեսնում ենք օրինակով արդեն եկած օրինակով, Հիսուսը անպարտել էր, դու անպարտել ես դառնում։ Ոչ ոք չի կարող քո ձեռքից քո փրկությունը խլել։ Ուրեմն Աստված օրհնի մեզ սրա մեջ, որպեսզի մենք իրոք գնահատենք այդ դպրոցը, Քրիստոսի դպրոցը, եւ լինենք Քրիստոսի աշակերտ։ Հոժարվենք, համազանվենք, դա, գիտեք, դա հասկանալով, գիտակցելով ընտրություն կատարելը։ Դա մի օրվա բան չի, ինչպես ասեցի, դու ամբողջ կյանքում ես աշակերտ լինելու, եթե որոշել ես լինես։ Քրիստոսը քո ուսուցիչ, դու նրա աշակերտ։ Եվ հետաքրքիր է միասին, միասնական կյանքով ապրել այդ ուսուցչի հետ, որ դու երբ որ, ասենց ասած, կյանքի որևէ հարցի մեջ ես, ինքը լինի քո ուսուցիչը։ Ինչ հարց, ինչ ոտդ որտեղ գցես, ինչ հարցի մեջ գնաս, ինքը ասես սենց արա, այսպես արա, սա է ճիշտը, սա է արդարը, իմ կամքը սա է, բարին սա է, սա է պաշտպանությունը մեզ, սա է մեր ապահովությունը,
Սրանով մենք կապահովենք մեր, ինչպես կարդացինք, եւ մեր կոչումը, եւ կատարյալ կանենք մեր ընտրությունը։